Ողջույն, զրուցելու ենք քաղաքագետ Մանվել Սարգսյանի հետ։ Ողջույն, պարոն Սարգսյան։ Բարևեւ։ Պարոն Սարգսյան, հաջորդ շաբաթ ամսի 12-ին ազգային ժողովը սկսելու է քննարկել կառավարության ծրագիրը եւ այն այսօր արդեն ուղարկվեց ազգային ժողով եւ արդեն իսկ հասվել են քննադատություններ են հնչում կառավարության ծրագրի ինչպես ասենք դատա իրավական, այնպես էլ տնտեսական հատվածների վերաբերյալ, նաև քննադատություններից զերծ չի մնում արտաքին քաղաքական բլոկը եւ այսպես դիմադիր պատգամավորներից օրինակ տեսակետ է հնչեցվում, որ Հայաստանի կառավարությունը որդեգրել է ինքնամեկուսացման քաղաքականություն եւ որպես հիմնավորում ինչ են բերում, բերում են ծրագրի այս հատվածը, որ նշեշտը դրվում է Ռուսաստանի այդ հարաբերությունների վրա, այդ պետությունը կոչվում է ռազմավարական դաշնակից, իսկ օրինակ Եվրոպական միությունը, Ամերիկայի միացյալ նահանգները բարեկամական պետություններ են համարվում կառավարության ծրագրում, որն է ձեր դիրքորոշումը այս դասակարգման վերաբերյալ։ Ես հետևում եմ, իհարկե դեռ վերջնական տարբերակը չկա, ինչքան գիտեմ Փաշինյանն էլ ինչ որ դրվող կլինի, ավելի կոնկրետ կարելի է խոսել, բայց ընդհանուր այդ փիլիսոփայությունը եւ ընդհանուր վերաբերմունքը այդ մոտեցմանը այդ ծրագրին սպասելի էր, իհարկե, որովհետեւ ասենք փոփոխություններից հետո հանրության մոտ ինչ որ պատկերացումներ կան, չէ՞, մանավանդ ասեք մարդիկ, որ էքսպերտային մակարդակով են նայում խնդիրներին, իրենք իրենց սպասելիքները ունեն։ Բնական է, եթե այդ սպասելիքները արտացոլված չեն, կամ այնպես չեն արտացոլված, ոնց որ սպասում են, եւ արդեն Դժգոհոդյան ալիք է գնում, որ միթե սա է բանը ծրագիրը հեղափոխելու կառավարության, էլ է, ուրիշ բան չէր էլ կարող լինի, շատ էական է։ Ինչ էլ այնտեղ լինի, մեկը դժգոհություն էլ նելը, որովհետև սուբյեկտիվ մոտոցումով են մարդիկ տեսնում, ով ինչ ուզում է, նա է ուզում եղ տեսնի, լավարումով, չեմ ասում, վատ։ Երկրորդ հանգամանքը այն է իսկապես, այս նոր հայտ եկած քաղաքական խաղը, ինքը ընդհանրապես ի վիճակի է խորքային փոփոխությունները գնահատի եւ առաջարկություններ տա։ Ես չեմ կարծում, որ դա էլ հնարավոր։ Ճիշտ է, շատ բաներ ասվում են, բայց անգամ օբյեկտիվ փոփոխությունները, որոնք արդեն կատարվել են այս երկրում, ու շատ էական փոփոխություններ, հետաքրքիր է, դրանք էլ լավ չեն գիտակցվում։ Շատ հետաքրքիր բան է։ Եթե լավ չգիտակցվում, լավ գնահատականներ չլինեն, լինելու են այսպես լոզունգային ինչ-որ ուղղությունների ցուցադրում։ Իսկ արտաքին քաղաքական բնակ։ Նույն արտաքինում է, արտաքինում փաստ է, չէ՞, ասենք երկիրը փոխվել է, ներսում իշխանությունը փոխվել, վիճակ է փոխվել, բայց բազմաթիվ տենդենսներ, որոնք եղել են հնում, իրենք կան, գոյություն ունեն, պայմանագրեր։ Հիմա խնդիրը դա է, եթե դուք դժգոհ եք դրանից, այդ դրվածքից, որոնք պիտի գնահատական լինի եղածին, որից հետո արդեն իսկ առաջարկվի։ Բազմաթիվ անգամ խոսվել է, որ Ռուսաստանի հետ նախկին իշխանությունները, որ վասալային հարաբերություններ օրինականացրել են, որը ճիշտ է, ասենք անհավասար դիրքերից կնքվել են պայմանագրեր Ռուսաստանի հետ, որոնք արդեն իսկ մեծ խնդիր են ստեղծել մեր երկրի վրա եւ ստեղծելու են։ Հիմա առաջինը պետք է դա գնահատել, այն ասում են քաղաքական կանգ ունենալ գնահատել, որից հետո բարձրացնել այդ խնդիրները, որ վերանայվեն։ Պարզ է, որ Ռուսաստանը ռազմավարական դաշնակից է, ով է դա ժխտում, փաստով էլ է այդպես, եւ եթե քաղաքագիտական մոտեցում էլ ցուցաբերենք, գնահատականներ տանք, դա տեսնելու ենք, բայց ինչն է, որ անընդունելի է, այն ձևերը, ստեղծված հարաբերությունների օրինականացված ձևերն են խնդրեմ։ Հեղափոխությունից հետո այդ հարաբերություններում փոփոխություն չարձանագրվեց։ Փոփոխությունները օբյեկտիվորեն եղել են, որ դա Ռուսաստանը ինքը արդեն, եւ Ռուսաստանը եւ ՀԱՊԿ գազմակերպության անդամները սովոր չեն նման Հայաստանի հետ խոսել, մենք դա տեսել ենք բոլորս։ Նրանք սովոր են ուրիշ Հայաստանի, երեսին թքում են, ասում են այո, չէ՞։ Հիմա այդ մեկը փոփոխություն է արդեն Հայաստանի հետ արդեն դժվարացել է խոսելը, չէ՞, այդ բոլորս նկատում ենք, բայց որն է Հայաստանի վերաբերմունքը այդ վիճակին, ինչ քաղաքականություն պիտի բարվի, որ նոր ձևերով սկսեն շփվել մարդիկ։
այստեղ արդեն մենք ծրագրային դրույթների մեջ որևէ բան չենք տեսնում, որովհետև դա չկա։ Սկզբից պետք ունենանք ռազմավարություն, որը արդեն արտացոլվում է ծրագրերի մեջ։ Այդ իհարկե, գոյությունը ես երբեք չեմ սпасել։ Փոփոխությունները այնքան մեծ են, չէ՞։ Շատ են մեր մոտ, ասենք, տարբեր ընդդիմադիրներ, ուզում փոսել, որ այս երկրում ոչ մի բան չի փոխվել, ընդհանրապես Հայաստանի շուրջ ոչ մի բան չի փոխվել, չէ՞։ Այդ նման մոտեցումը ընդհանրապես որևէ բան քննարկել հնարավոր չի։ Հակառակը պետք է տեսնել իր փոփոխությունները, որից հետո արդեն իսկ պարտադրել սпасել, չէ՞, ժողովուրդը պարտադրող է հիմա։ Այս այն ժողովուրդը չի։ Միշտ ժողովուրդը գիտեր, որ այդ իշխանությունը ուզուրպացված են, դինես տրկացած վիճակում է։ Հիմա ցանկացած քաղաքացի վեր է գնում ու ասում է ես եմ դերը, որ ծառն ես։ Գումարները sense մի ծախսեք, ես մեկը sense ասել եք արեք դժմը, բայց լրի ուրիշ վիճակ է ստեղծվել, էլ է։ Եվ այստեղ նորարարությունը դա պիտի շատ լավ գիտակցի։ Որ սпасելիկները տասնապատիկ բարձ են, անկամ միստիկայի հասնող են։ Ո՞նց դրսևորել քեզ։ Ես կարծում եմ իրենք իհարկե փորձում են ինչ-որ բան հասկանան, բայց դա հասցնել արդեն ծրագրայինի դեռ շատ շուտ է։ Պարոն Սարգսյան, հետաքրքրական է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը եւ Եվրասիական տնտեսական միությունը, կառավարությունը անդրադառնում է արտաքին քաղաքականության բլոկի հենց առաջին պարբերությունում, իսկ ահա մյուս ուժային կենտրոնի ՆԱՏՕ-ի վերաբերյալ ձևակերպումները արված են նախավերջին պարբերությունում։ Արդյոք ձեզ մեկը միշտ փակված է ՆԱՏՕ-ի ճանապարհը Հայաստանի համար եւ ինչքանով է կարեւոր մեզ համար այդ ուղղությամբ աշխատանքներ տանելը։ Նորից կրկնեմ, ես նոր ասացի, դա պիտի գիտակցվի փոփոխությունը։ Ինչու են դες վախվորած խոսում Ռուսաստանի մասին եւ ընդհանրապես այդ եղած պայմանագրերի հարաբերությունների մասին, որտեղ լավ չեն պատկերացնում Ռուսաստանը ոչ միայն, ասենք, բարեկամ կամ չգիտեմ, մեզ այդ մեծ շահեր ունեցող երկիր է։ Ռուսաստանը երկիր է, որից այս 27 տարվա ընթացքում ես նկատել եմ, ցանկացած Հայաստանի իշխանություն սարսափում է։ Այս իշխանությունը եւս։ Ես կարծում եմ, այդ սարսափը փոխանցվել են դ դրա համար պիտի դուրս գա։ Սարսափն ինչի՞ց է գալիս, չհասկանալուց, չէ՞, մարդը ինչի՞ց է ախենում։ Դրանից չի հասկանում։ Այս ռացիոնալ մոտեցում դեռ չկա։ Դրա համար փորձում են ամեն կեր մի ավելորդ բան չանեն, ավելորդ քայլ չանեն, չհասկանալով, որ դա որևէ նշանակություն չունի հիմա։ Հակառակը, քեզի սպասում եմ, քանի անգամ Ռուսաստանը ասել, եկեք, բացատրեք, ուր է գնում Հայաստանը, ինչ է քառաչարկում։ Անընդհատ այդ մարդիկ դա են ասում, չէ՞։ Երբ հատ այդ բան եղել։ Հայաստանը հետ ո՞նց են խոսում։ Սուփուս։ Գալիս ես Մոսկվա, ես ասում եմ, սենց է, գնա արա։ Հիմա կանչում ասում են, բացատրեք ի վերջո, ասեք։ Բայց այսքանը պետք է գիտակցեն։ Հիմա ինչ վերաբերում է ՆԱՏՕ-ին եւ ընդհանրապես եվրոպական երկրների, միացյալ նահանգներին, իհարկե այնտեղից մեծ մեսեջներ են գալիս։ Պատրաստ են, չէ՞։ Ամենառթով շնորհավորում են կամի բան ասում, պատրաստ են խորացնել, լայնացնել, ամեն ինչին աջակցել, ասում են, այդպես չի, չէ՞, նոր Գերմանիայում եղավ Նիկոլ Փաշինյանը, Ֆրանսիայի հետ ջերմ հարաբերություններ են, չէ՞, միացյալ նահանգներն առաջարկում, նույնպես սա պիտի ընդհանուր կոնտեքստում հասկացվի, որ կարողանաս քաղաքականություն վարես։ Մարդկանց կարող է թվալ, թե որ մի անգամ հանկարծ միացյալ նահանգների հետ հանդիպեցի, վայ, սա Մոսկվան մարդիկ հավարկելուստը։ Դեռ այդ բանում են ազգամը հին, այն որ ասում են հին Հայաստան, չէ՞։ Այսենց է, ասինքն Հայաստանը ինքը փոխվել է, այդ մարդիկ մնացել են դեղ։ Քննադատություններից մեկն էլ այն էր, որ Հայաստանի նոր կառավարությունը հապաղում է արևմուտքի հետ աշխատանքներում։ Դուք ինչպես եք տեսնում կառավարության քայլերը կատարում, քայլեր կատարում է առաջեշտ, թե ոչ այդ ուղղությամբ։ Դե այն մոտեցումները, որոնք եղել են, չէ՞, ասենք Եվրամիության հետ արդեն փաստաթուղթ կա ստորագրված։ Բանական է այստեղում պահանջներ պիտի լինեն, որ պետք է գնա իրականացնել, շարունակել, չէ՞։ Իհարկե պետք է։ Ի՞նչ համար։ Եթե այն չի արվում, արդեն քննադատությունը դուրս գալիս։ Բայց զուգահեռ դրան նոր երևույթներ են բացվում։ Հասա է քննիրը։ Առանձին երկրների հետ խորը հարաբերություններ ստեղծելը մեր մոտ չի եղել։ Ընդհանրապես նման բան չի եղել Ֆրանսիայի, Գերմանիայի, մայր երկրների։
Այս ստեղ ես քննադատությունն էլ չեմ հասկանում, եթե մարդիկ ասեն ինչու չեք գնում, հզորացնում, բայց ես կհասկանայի քննադատության էությունը։ Եթե մեր մոտ քննադատությունն էլ մի քիչ դա կյանքից կտրված է, էլի, շատ սուբյեկտիվ է։ Այսինքն մարդիկ, որոնք որ քննադատում են, շատերն էլ իրականությունը չեն հասկանում։ Ասենք կարող է մի հերոստատեսություն ընդդիմադիր խիստ կեցվածք ընդունի ու հա ու ռոպե մեկ ասի, որ ես երկրում ոչ մի բան չի փոխվել, բայց որ հաղորդավարին հարց տաս, որ դու 27 տարում Հայաստանում ընդդիմադիր հերոստատեսություն տեսել ես, ես կարծում եմ կսառած կնստի։ Հասկանաս, մարդիկ անգամ չեն գիտակցում ինչն է օբյեկտիվ օրեն փոխված, էլի այս ամեն ինչը ժամանակ է պահանջում ամբողջ հանրության համար, որևէ տարբերություն չկա մանդատավորների, չինովնիկների, չգիտեմ, ԶԼՄ-ների, հասարակ քաղաքացիների շարքա, ինչ է, որևէ նոր ռացիոնալ գիտակցությունը, որ կարողանաս գնահատես ինչն է փոխվել, որն են խնդիրները, դեռ չկա։ Դրա համար մի քիչ տենց միստիկացված բան է, վիճակ է, անգամ տենց ես նկատել եմ շատ լրատվամիջոցներում էլ հիմնականում, ինչ որ ազարտ կա, գիտես ինչու էլ, ասենք ինչ որ մի գիծ վերցնես ու նենց խորը համոզված ենց գնաս, գամես, ու մարդիկ չեն հասկանում ինչու են գել այդ վիճակը, ասում են, որովհետև ոնց որ հնում աշխատելը չեն կարող, բայց նորում էլ մի բանից բռնում ես, ազարտով գնում, ինքդ էլ չգիտես ինչի համար է դա եւ ընդհանրապես ինչ նպատակ ունի, էլի։ Սա բոլորին է վերաբերվում, որ պիտի գիտակցվի նոր վիճակը, որ կարողանան կազմակերպել բոլորը իրենց աշխատանքը, իրենց հանրային գործունեությունը, քաղաքական։ Կառավարության ծրագրում որևէ կերպ հիշատակված չէ Թուրքիայի հետ հարաբերությունները եւ փոխարենը առաջ է բերվում ցեղասպանության ճանաչման, միջազգային ճանաչման անհրաժեշտությունը, եւ արդյոք սա նշանակում է, որ պետք է մոռանալ Թուրքիայի հետ բաց սահմաններ ունենալու հնարավորությունը, եւ Փաշինյանը, հիշեցնեմ, հայտարարել էր, որ պատրաստ է Թուրքիայի հետ առանց նախապայմանների բանակցել, հարաբերություններ հաստատել։ Ես ասեմ, որ ընդհանրապես արտաքին քաղաքական բլոկը չէր կարող հստակեցում ունենալ այս ծրագրում։ Բազմաթիվ անգամ խոսել եմ ես Արցախյան խնդրի վերաբերյալ։ Ինչ որ բաներ կա, ընդհանուր բաներ կա, չէ՞ որ ասենք կարմիր գիծ է քաշվում հին կառավարությունների, իշխանությունների գիծը չի տարվելու, նորն է տարվելու, ինչ որ թեզեր են ասվում, չէ՞, սկզբունքներ։ Բայց դա ընդամենը այն բանն է, ոնց որ հնից դուրս ես գալիս, էլ որ ջրից դուրս ես գալիս, ուզում ես արևի տակ լինի, թեթև չորան ասել է, այս միջակն է, դրա համար էլ այս ստրատեգիաները գոյություն չունեն, դրա համար չեն արտացոլվում, իրենք պիտի լինեն, որ արտացոլվեն, հասկանում եք, այս միջակում ոնց կարող, եթե դու չգիտես ինչ ես ուզում, վերցնես դա ծրագիր սարքես, մինչև հիմա էլ եղել է, չէ, ինչ որ ծրագրեր եղել, անգամ չեն կարողացել մի քանի օրենք ընդունել։ Այսինքն ձեր ասածից հետևում է, որ Հայաստանի ներկա կառավարություն չգիտի Թուրքիայի հետ ինչպիսի հարաբերություն է ունեցել։ Ինչ հարաբերություն է, ոչ ոք ոչ մի հարաբերություն չի ունեցել։ Էն նախկինում էլ այդ ֆուտբոլային դիվանագիտություն եղա, չէ՞։ Եղել են չէ՞ անիմաս բաներ, որոնք հետո մարում էին, մարդիկ մոռանում էին դրա մասին, որովհետև ընդհանուր կոնտեքստի մեջ չէր, քաղաքական ընդհանուր հարաբերությունների մեջ իր տեղը պարզ չէր, սպեկուլյատիվ ինչ-որ պահի տակ մի բան էր, էլի, ուտեն ես գնում մարում էին սա։ Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատել հեշտ բան է, այդ երկիրը ցանկություն ունի Հայաստանի հետ հարաբերություններ, չի ունեցել, երբեք է չի ունենալու, հարաբերություններ կարող են ստեղծվել այն ժամանակ, երբ որ Թուրքիան չկարողանա իր այդ էքսպանսիան իրականացնի, չկարողանա, ոնց որ հիմա ասում են Ադրբեջանը ինչու չի կրակում, որովհետև չի լինում կրակել, վտանգավոր է դա, առաջ հեշտ էր կրակելը, հիմա ամեն մի կրակոց մեծ խնդիրներ է ստեղծում այս երկրի համար, ոնց որ ասում են պատերազմը չի լինում այն ժամանակ, երբ որ հնարավոր չի պատերազմել, ընդամենը, եթե հնարավոր է անդադ պատերազմել լինելու, այս միջակում ենք մենք Թուրքիայի հետ էլ, Ադրբեջանի հետ էլ, հիմա մարդիկ մոտեցում ունեն, ոնց անեն, որ այդ երկրներին դրդեն այն վիճակների, որ գան խոսենք ես հետ, չկա տենց բան, մինչև այլ չի եղել, անընդհատ մարդիկ մտածում են, որ կարելի է ինչ-որ մի բան Թուրքիային զիջել, Ադրբեջանին զիջել, դա բավարար է, որ
հարաբերություններ ստեղծում են։ Կյանքը ցույց տուեց ինչ կան ուզում ես զիջի։ Այս զիջում ես ինքը պլանկան բարձրացնում ա։ Ինչու՞, որովհետև ինքը ցանկություն չունի։ Երկու այդ երկրներն են մեր արևանները, ցանկությունն են Հայաստանը կապիտուլացիայի ենթարկել։ Դու գնաս, իրենք թուղթը դնեն սեղանին, դու չնայես, քեզ թույլ էլ չտան նայես, ստորագրես գաս, իրենց մոտեցումը դա է։ Եվ զարմանալի կներ, որ ուրիշ լինի, չէր կարող լինի։ Պարոն Սարգսյան, կառավարության անդամների երթմնակալության արարողության օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարություն արեց Արցախի հարցով, որը բավականին լայնորեն քննարկվում է, որ Հայաստանը նույնիսկ չի քննարկի տարածքներ խաղաղության դիմաց բանաձևը, եւ Ադրբեջանից եղավ դրան պատասխան հարցադրման տեսքով, արդյոք Հայաստանը հրաժարվում է բանակցություններից։ Վարչապետը կարծես թե փակեց այն թեման, որ նրա շուրջ ընդդիմադիրները շրջանառում են տարածքներ հանձնելու հետ կապված մասնավորապես։ Ինչպիսին է ձեր գնահատական այս իմաստով, բանակցային առաջընթաց ընդհանրապես հնարավոր է, և ինչ փաստաթղթի շուրջ, և ինչ բանաձևով։ Ես բավականին լուրջ եմ վերաբերվում այդ հայտարարություններին, որովհետև դրանք մեծ ինձ մեջ քաղաքական պոտենցիալ ունեն։ Ինչի համար, որովհետև մինչև հիմա Հայաստանը, ես նոր ասացի, անընդհատ այդ զիջելու միջոցով դիմացինի հետ լեզու գտնելու փիլիսոփայության հիման վրա էր գործում։ Հիմա այդ թեզերը թույլ են տալիս այնպես մտածել, որ կարելի է նոր ինչ-որ ռազմավարություն ունենալ։ Այսինքն, եթե Հայաստանի Հանրապետությունը ասում է, որ տարածքներ խաղաղության դիմաց անընդունելի են, եթե ասում են, որ Հայաստանի ղեկավարությունը խոսելու է Հայաստանի Հանրապետության անունից, անմիջապես ծնվում է հարց, որն է լինելու այդ բանակցությունների թեման։ Այստեղ արդեն, եթե հետագայում էլ շարունակվի, չգիտեմ, իշխանությունները ներկայացնել դիրքորոշումը, պիտի պարզ հստակացվի, որ Հայաստանի Հանրապետությունը բանակցելու է այն հարցերի շուրջ, որ իր կոմպետենցիայի մեջ են, իր պատասխանատվության տակ են։ Այստեղ է պարզ հստակ սեղանի վրա դրվում տարածքների խնդիրը, որ դա Հայաստանի Հանրապետությանը չի վերաբերվում։ Բացարձակապես, ընդհանրապես մադրության սկզբունքները Հայաստանի Հանրապետության չեն վերաբերվում։ Դա շատ տեղական բան է։ Եթե միջնորդների հետ, Ադրբեջանի հետ խնդիրը այսպես դրվի, Ադրբեջանը ինչ պիտի անի։ Իզուր չի որ այդեն զուսպ ինչ որ հայտարարել են եւ լռել են։ Պարզը չէ որ ասել ես, եթե տարածքային խնդիրներ ունես, ուրիշ խնդիրներ ունես, փախստականների խնդիր ունես, գնա խոսի այն մարդկանց հետ, ում կոմպետենցիայի մեջ է դա։ Այս համանդրական տարածքին տեր կա, չէ՞, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Ադրբեջանը ինչ պիտի անի։ Բավականին դժվար է դա։ Այսա արդեն ինչ որ դիվանագիտական դիրքերի ուժեղացում է։ Եթե, ասում եմ, այս թեզերը հստակ ստրատեգիայի վերածվեն ռազմավարության։ Իսկ միջազգային հանրությունը եւ մասնավորապես ԵԱԿ Միսկի խմբի ամանախագահող պետությունները ձեր կարծիքով իրադրության այդպիսի զարգացման դեպքում ինչպիսի դիրքորոշում են բռնելու։ Դիրքորոշումը որն է, մարդկանց ասում ես, ես մարդը ինձ sense բաներ ա ուզում։ Ես դրա տերը չեմ։ Դուք էլ Միսկի խումբ եք։ Նա կոնֆլիկտի կողմա, դուք եք, չէ՞ ասել։ Հիմա գնացեք աշխատեք, որ բանակցություններ սկսեն այն սուբյեկտների միջև, ովքեր կարող են կոնկրետ այդ հարցերի մասին խոսել, ինչ պիտի ասեն։ Առանց հետ էլ իրենք առաջարկել են Վենայում բաներ, որոնք Ադրբեջանը չի ընդունում։ Չի ընդունում, Ադրբեջանի մեղքն է, չէ՞։ Մենք պիտի անընդհատ քշերքը այդ ուժերի շուրթը դեպի մեզ։ Սա է դիվանագիտությունը, անընդհատ ուժեղանում ես, եթե քո դիրքորոշումը ավելի է ընդունելի բոլորի համար։ Մերկելը ասես, չէ՞, խիզախ քայլ ես անում։ Այսինքն դու քայլ ես անում, շախ ես անում, ու ասում ես, տեսնեք այն մեկը ինչ է անում, չարես մատա չէ ստանալու։ Ու անգամից գնահատվում է, աշխարհը այդպես է, աշխարհում սիրում են գրագետ հասկացող մարդկանց։ Դու կարող ես քո խնդիրները դնես, քո իրավունքները պաշտպանես, դու դա հասկանում ես թե չէ։ Եթե տեսնում են հասկանում ես, ու մեն աջակցել, ուրիշ բան չի լինում աշխարհում, այն հին
հայկական մոտեցումները էլ աշխարհը մեր ճշտամին է, աշխարհը մեր դեմը է, չէ՞, 100 տարվա այդ հնության թեզերը, բաները դուրս են գալիս այս կյանքից։ Պարոն Սարգսյան, 2020 թվականին Արցախում նախագահական ընտրություններ են տեղի ունենալու եւ նախագահի պաշտոնում առաջադրվելու ցանկության մասին հայտարարել է Սամվել Բաբայան, Արցախի պաշտպանության նախկին նախարարը, եւ կարծես թե այս բան ջուր վագրծվում, թե ով է լինելու Արցախի այսօրվա իշխանությունների թեկնածուն։ Ձեր կարծիքով նախագահի աթոռի համար պայքարը մինչև ուր կարող է ծավալվել Արցախի Հանրապետության, եւ արդյոք Սամվել Բաբանի տեսնում եք այդ պաշտոնը։ Ես կարծում եմ, որ բոլոր այն մարդիկ, որ ունեն հայտարարել են կամ փորձում են հայտարարել, որ իրենք ցանկություն ունենան կամ ուզում են այդ մարդիկ թարգեն այս ժողովրդին սարսափեցնել, եթե որևէ մեկը գալիս է, ասում եմ, ես ուզում եմ նախագահ դառնամ, որովհետև երկիրը ոտանգի տակ է, հեսա ինքնը փրկիչ է, կապ չունի դա ովքեր են այդ մարդկանցից, պետք է հեռու մնալ ժողովուրդը, պիտի Բերանից անգամ մեկը թռցրել է նման բան, պիտի հեռու մնաս։ Եվ ընդհանրապես բոլոր այն մարդիկ հիմնականում, որ խոսում են, դա հին Հայաստանի մարդիկ են։ Ես չեմ տեսել այնտեղ մարդ, որը որ համապատասխանում է այս նոր իրավիճակին։ Չկա, հնուց եկած մարդիկ են։ Եվ դրա համար էլ բոլոր տեղերից ամեն մեկը ասելով, որ կուզենար նախագահ լինի, մենակ այդ սարսափեցնելու թեզն է վերցնում։ Ոչ միայն Սամվել Բաբայանն է վերաբերվում, բոլորին, նայես լսում եմ, ովքեր են խոսում, ինչ անում։ Սա շատ լուրջ խնդիր է, որ նույնպես պիտի հանրությունը գիտակցի, եւ մարդկանց ասի գնացեք դերտում։ Խնդիրը դա չի, որ դնեն, ամեն մեկն է իր ավունքը դրի, բայց պիտի դնեն իր 1.5% ստանան գնան տուն, որ հասկանան, որ ժողովուրդ ողարկել է տուն։ Ես այդ աչքով եմ նայում, դա շատ լուրջ խնդիր է։ Պարոն Սարգսյան, Վիտալի Բալասանյանը կարծես թե եվս դիտարկվում է որոշ շրջանակների կողմից որպես Արցախի նախագահի թեկնածու, թեև Վիտալի Բալասանյանը վերջերս կհիշեք, որ մարտի 1-ի վերաբերյալ աղմկահարույց հայտարարություններ արեց եւ այսօրվա իշխանություններին ոչ հաճող արտահայտություններ, այս եւ Արցախի հարցում նրա մի շարք այլ հայտարարություններ կարծես թե արճակատման տանող են, ինչպես է գնահատում այսպիսի արմատական Հայաստանի իշխանությունների տեսակետներից տարբերվող հայացքներ ունեցող ուժերի հնարավորությունները Արցախի նախագահական։ Ոչ մի բան չկա, բոլոր այդ մարդիկ, ովքեր որ տարբեր պաշտոնների են օգտագործում են, դա կամ ասենք հերոսներ են, բան ունեն, համբավ ունեն, նշան ունեն, բան պահում են իրենց ճիշտ այնպես, ոնց որ սովորել են իրականության մեջ։ Ինչքան ես գիտեմ Արցախի վիճակը, շատ հաճախ եմ այնտեղ լինում եւ ուսում ասելում, որևէ մեկը այդ խոսող գործիչներից որևէ ազդեցություն Արցախում չունի եւ վաղուց չունի։ Դա շատ էական է հասկանալ, այդ ազդեցությունը Հայաստանում ունեն որպես դեմքեր, բայց այնտեղում չկա, այս օթից կախված Արցախում ազդեցություն պետք է նոր մարդիկ ունենան։ Իհարկե, մարտի դուրս գան, խոսեն, կա հիմա բավականին աշխուր այնտեղ է սոցիալական ցանցերում, հանրապես ամենտեղ մարտիկ խոսում են, որ չի կարող Հայաստանը առաջ գնա Արցախը բնա, չգիտեմ, այնտեղ իր կադրերով, չգիտեմ, որևէ ազդեցություն այդ մարտիկ չունեն, սա է շատ էական հանգամանք։ Եվ ո՞նց պիտի այդ հարցերը լուծվի։ Ես կարծում եմ իսկապես հիմա պիտի արդեն այնտեղ ժողովուրդը դնի խնդիրները լուծի։ Պարոն Սարգսյան, վերջին հարցը, փետրվարի 8-ին Հայաստանից Սիրիայի մեկնել հումանիտար ականազարդողներից, բժիշկներից բաղկացած խումբ 83 անձ, սա հայ-ռուսական հումանիտար ծրագրի մաս է կազմում, եւ ըստ ձեզ Հայաստանի այս քայլը քաղաքական իմաստով արդյոք հիմնավորված է։ Հումանիտար ցանկացած գործել հիմնավորած է այն քաղաքական գնահատականները, այ ինչու Հայաստանը Ռուսաստանի հետ գնաց, կամ միթե դա դուր կգա Միացյալ Նահանգների եւ այլ, ես կարծում եմ քիչ ուրճացված են, որտեղ անմիջապես ես հիշում եմ, երբ որ դրա մասին խոսվեց, Միացյալ Նահանգների դեսպանատունը այստեղ ասաց, որ Հայաստանի գործն է, որը պրոբլեմը չկա, Ռուսաստանի հետ է, առանց Ռուսաստանը ի՞նչ կա, մենք ենք անընդհատ փորձում ամեն ինչից ու պատմությունով ստեղծել, կարծես թե Միացյալ Նահանգները, չգիտեմ, Հայաստանից են բռնած, ասում ասարանա միար,
Կյանքում լսել եք, որ թե ՆԱՏՕ-ն, թե Միացյալ Նահանգները մի խոսք ասեն Հայաստանի քաղաքականության հետ կապված։ Ես երբեք չեմ տեսել, ոչ ռուսական բազայի հետ, ոչ, չգիտեմ, ինչ-որ պայմանագրերի հետ, երբևէ։ Նրանք ասել են Հայաստանը ազատ է, ինչի համար, որովհետև արևմուտքի և Ռուսաստանի միջև Հայաստանի հետ կապված հակասություն չկա։ Հայաստանի այն դերը ռազմաքաղաքական, որը արդեն 25 տարի գոյություն ունի, գնահատվում է միանշանակ օգտակար բոլորի համար։ Եվ բազմաթիվ անգամ դրա մասին հայտարարել են, սա կարևորը նույնպես հասկանալ, չկա հակադրություն Հայաստանում, կարող ուրիշ տեղերում կա, բայց Հայաստանում չկա, և ամեն օր դրա մասին խոսում է, բայց մենք փորձում ենք գտնել դա, անիմաստ բան է։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, մենք զրուցում ենք քաղաքագետ Մանվել Սարգսյանի հետ։